Վերադարձանք եւ անցնում ենք առաջ, կարծես թե շատ չհեռանալով թեմային, թեմայից 2021 թվականի մայիսի 27-ին Թումանյան փողոցում Սարյան Փարպեցի խաչմերուկում տեղի կունենա 3-րդ Grow աշխատանքային էքսպոն, որին կմասնակցեն շուրջ 2000 երիտասարդ, մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետներ, շուրջ 50 տեղական եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, փորձագետներ, ովքեր զբաղվում են երիտասարդական ոլորտի խնդիրներով։ Ինչ հնարավորություններ է այն ստեղծում երիտասարդների համար եւ 4 տարիների ընթացքում, ինչ արդյունքներ է արդեն հասցրել գրանցել, այս մասին խոսելու ենք մեր հյուրերի հետ։ Եվ այսպես մեր տաղավարում են երիտասարդները հանուն փոփոխության հասարակական կազմակերպության նախագահ Գրիգոր Ջանիկյանը եւ որակավորված կառավարման խորհրդատու Սիլվա Մեսրոպյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես ամեն ինչ մենք ենք սիրում բարձրացնել փաստը մեր կյանքը, Թումանյան փողոցում Պարպեցի Թումանյան փողոցի Փարպեցի Սարյան խաչմերուկում։ Պատկերացրեցիք։ Խճճվել ես քարտեզում։ Այո, որտեղ Փարպեցին ավելի ներքև է։ Թումանյան փողոցի։ Այդ Թումանյանից միջև Փարպեցի է լինելու։ Սարյանից Փարպեցի հատվածն է լինելու։ Սարյանից Փարպեցի Թումանյան փողոցի վրա։ Ահա, այդպես պետք է բացեմ, ահա։ Պատկերացրեք, շատ լավ։ Տեղանքի հետ կապած ամեն ինչ բարձր։ Հիմա խոսենք նախագծի մասին, սպասվելիքի մասին էքսպոյի։ Ինչպես նշեցիք, մայիսի 27-ին տեղի ունենալու թվով 3-րդ էքսպոն, եթե չհաշվենք 2020 թվականը աղետալի իրադարձություններով հանդերձ, կան արդեն ամեն տարի կազմակերպվող միջոցառումներ։ Ավանդական է դաստը։ Ավանդական է։ Նախորդ էքսպոները փակ տարածքում են անցկացվել, մասնակցել է շուրջ 500 երիտասարդ եւ 60-ից ավելի կազմակերպություն, եւ որոնցից 20%-ը գտել են վճարովի պրակտիկայի հնարավորություն եւ 30%-ը մասնակիցների անցել են աշխատանքի։ Այս անգամ որոշեցինք միջոցառումը կազմակերպել բացօթյա, քանի որ բողոքներն ու պահանջները հիմնականում շատ էին, թե ինչ սկզբունքով են ընտրվում մասնակիցները եւ ինչու ենթադրենք մնացած մասնակիցներին հնարավորություն չի տրվում։ Այդ իսկ պատճառով այս տարի քաղաքապետարանի հետ համագործակցությամբ որոշեցինք փողոցում անել նաեւ համավաճառական։ Մեկ այդ փողոցում միշտ խցանում այական չի ճարտարապետական։ Ուզեմ հասկանամ, այդ որ ասում եք բողոքներ կային, օրինակ երիտասարդը փողոցով գնալիս կարող է գալ եւ դառնալ մի մասնիկ այդ էքսպոյի, թե պետք է գրանցվի միջև էջ դեմ ճանապարհանցնի փուլեր եւ այլն։ Այո, նախորդ տարիներին դրա հետ էր կապված, որ պետք է գրանցվի եւ ընտրություն ինչ-որ չափորոշիչներով անցնի, այս անգամ մուտքը ազատ է։ Ցանկացած անցորդ կարող է միանալ պարտադիր։ Միայն պետք է լինի երիտասարդ։ Ցանկալի է, բայց պարտադիր չէ։ Ու որ ասենք երիտասարդ ինչ ենք պատկերացնում։ Այո, տարիքը ես եւ Անին Էլ չենք, թե մի քիչ հույս ունեմ։ Ես հաստատ չի անի, դու դեռում ես հույսը։ Կարևորը հոգով երիտասարդ լինեք եւ տարիքայինին շատ ուշադրություն չդարձնենք։ Լավ։ Ուզեմ կարծում եմ տարիքը հույս համապատակում չի լինի։ Չի լինի, շատ բան։ Ինչու առհասարակ կարիք կա նման էքսպոների, չէ՞ որ այսօր համացանցը մեզ բոլորիս այնքան է մտերմացրել եւ ցանկացած մեկը կարող է կազմակերպության գործ կա կամ գործ չկա, պահանջում չի լինի։ Մասին ամբողջական ինֆորմացիա ունենալ, ինքն իր մասին ամբողջական ինֆորմացիա տեղադրել, ինչու է պետք այդ էքսպոն եւ այդ հանդիպումը աշխատող ու գործատու։ Իրականում աշխատաշուկայի խնդիրը դա հավերժական խնդիր է ու մանավանդ վերջի տարիներին շատ ավելի սրված է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Կան աշխատուժի մեծ, կա աշխատուժի մեծ բազա, կան տարբեր մասնագիտություններ ձեռք բերած երիտասարդներ, տարբեր մարդիկ, ովքեր ունեն մասնագիտություն հոգով երիտասարդներ, հոգով մարմնով եւ մտքով, իսկ մարմնով միգուցե ոչ ամեն դեպքում, իսկ աշխատաշուկայում նաեւ կազմակերպությունների գրեթե բոլորում կան թափուր աշխատատեղեր եւ միշտ հավերժական խնդիր, ոչ չեն կարողանում գտնել համապատասխան կադրեր։ Ու այս երկուսի երկխոսությունը, անկախ նրանից ինչքան թվային հարթակներ կա, ինչքան գործակալություններ կան, ինչքան հնարավորություններ կա, ոչինչ չի փոխարինի մարդկային շփումը։ Դա շփումը, բացի մարդկային շփումը, նաեւ երբեք ավելորդ չի եւս մեկ հնարավորություն այս երկխոսության ու հանդիպման մարդկանց, որը որ կարծում եմ միշտ պարտադիր է ու միշտ ցանկալի է, որտեղ մի կողմից կազմակերպությունն է հնարավորություն տալիս ցույց տալ, թե ինչ աշխատատեղեր կա եւ ընդհանրապես հասկանալ ինչ թափուր հաստիկներ կան շուկայում։ Մյուս կողմից երիտասարդների համար լավ հնարավորություն, որ բացի այն CV-ներն ուղարկելու, տարբեր թվային գործիքներն օգտագործելուց մի անգամ հանդիպել տեղում, միգուցե հարցեր կա, որ կարծես թե մի անգամից քեզ կանչել են հարցազրույցի, էլի այդպիսի իրավիճակը։ Ես ուզում հասկանամ եւս մի բան, շատ կարեւոր, սա արդեն 3-րդն է, դուք ունեք փորձ, նախքին փորձ, կան ինչ-որ թվեր, կա տոկոսային հարաբերություններ, այսքան մարդ եկավ, այսքանը խոսեց, այսքան արդեն աշխատանք է ստացել, աշխատավարձ է ստանում, գոհ է երջանիկ։ Այն պրակտիկ, վճարվող պրակտիկայից զատ, հա՞, մի քիչ ավելի հիմնական պայմանագրի մասին է խոսքը։ Հիմնական
պրակտիկայի հիմնականում կազմակերպությունները ներգրավում էին միջոցառումներին, որպեսզի հետագայում հնարավորություն ունեն աշխատանքի տեղավորելու։ Տվյալ ստատիստիկայի ինչ եմ տիրապետում, թե քանիս են ինտերնշիպից հետո անցել աշխատանքի, բայց եվ այնպես մասնակիցների 30%-ը բացի ինտերնշիպից նաև աշխատանքի առաջարկ է ստացել։ Դա քիչ թիվ չի 30%-ը։ Համարենք, որ ես փնտրում եմ այսօր աշխատանք, հետո կխոսենք նաև գործատուի տեսանկյունից, հա, փնտրում եմ աշխատանք, ինչ պիտի անեմ, պիտի ինքնակենսագրականներով գամ այդ օրը, պիտի կոստյում հագած գամ, որ լուրջ տպավորություն թողնեմ, փուլերը, հա, մի քիչ եթե խորհուրդներ տանք մարդկանց։ Վարսավիրանոց գնամ, չգնամ։ Իմ բարեկամ, չէ՞։ Մոտենամ ինքնուրույնին տաղավարներին, թե ոնց, ինչ։ Նայեք, երբ արդեն մուտքը սայլան հատվածից ելնելու, երբ գրանցվում են բոլոր մասնակիցներին բեջատրում եւ մինչ այդ էլ տեղեկացնելու են, որ ցանկալի է յուրաքանչյուր մասնակից իր հետ ունենա տպված CV, որպեսզի կարողանա մոտիկանալ գործատներին եւ տեղում ծանոթանալ թափուրասիկներին եւ դիմի հակնվելու այդ կապված դրես կոդ չունենք, կոստյում կամ գասուկ պարտադիր չի ակնալ, բայց եւ կարծում եմ, թե դուք իմ նման խեն չեք, ինձ նման շորտիկով չեք գա հարցազրույցի, այլենց մի քիչ լավում են, շորտիկով, ոչ մի քիչ։ Ամեն դեպքում այն կանալի աշխատանքային քիչ թե շատ կեցված։ Բիզնես կեժուալ ոչի մեջ կարող են ներկան։ Եվ հնարավոր է հենց ուղիղ շփվել գործատուի հետ անմիջապես, պատմել թե դու ինչ ես ուզում, ինչքանով ես կարող համապատասխանել ներքին մշակույթին, կազմակերպության եւ այլն, հա։ Այո, իհարկե, տեղում ծանոթանալ հաստիկներին, ներկայացնես քեզ եւ տեղում էլ դրանցնել։ Այսինքն դու տեղում քեզ քո պրեզենտացիան էլ ես աստորեն փոքրիկ կազմակերպում։ Այո, ցանկալի է, քան որ նման էքսպոներին միայն CV-ի տալը բավարար չի, կարևոր է նաեւ տպավորություն թողել, որ նույն գործատուն քո CV-ի վրա նշում անի ու հետագայում հենց քո հետ։ Եվ այո, քո CV-ին հիշի։ Իսկ եթե գործատուի տեսանկյունից խոսենք, ինչ անի գործատուն, որպեսզի ավելի գայթակղիչ լինի բոլոր այն մարդկանց համար, ովքեր կարող են բավարար եւ թխվածքներ կազմակերպության դենախ սկսենք նրանից, որ եթե կազմակերպությունն է տեղալ, իրենց համար եւս մեկ անգամ ներկայանալու լավ հնարավորություն է ու ներկայացնելու, թե ինչ աշխատատեղերի կարիք կա, որովհետեւ դա էլ շուկայում շատ ժամանակ միֆեր է ստեղծում կազմակերպությունների մասին, մանավանդ այնտեղ, եթե ավելի հայտնի կառույցներ են լինում, որ այնտեղ միայն պետք է հայտնի մարդիկ լինեն, ինչ-որ շատ հատուկ կրթություն ունեցող կամ ինչ-որ հատուկ ծանոթով, ինչ-որ տես միֆեր կատարածող, բայց այս դեպքում հասանելիությունը տվյալ բիզնեսի, եթե դու կարող ես մոտենալու հենց խոսել, դա շատ կարևոր է։ Կազմակերպությունների շատ կարևոր է հույսը չդնել նրա վրա, ինչպես որ Գրիգորն ասաց, որ պետք է թեկնածուն գա CV-ով, ունենալ պատրաստի բլանկներ, որտեղում կարողանան իրենք լրացնել, վերցնել տվյալներ։ Հա, միգուցե ես հենց այդ պահին եմ որոշել, որ հա, եւ ունենալ հնարավորություն, որտեղում լրացնեն, ունենան անկյուն, որտեղ կարող են խոսել նաեւ մասնակիցների հետ, ունենան այն համապատասխան մասնակերտը, ով որ հենց զբաղվում է կադրերով, որ ուղիղ ճիշտ պատասխանն է։ HR-ի մասնակետ։ Ուզում եմ հասկանամ, ովքեր են այդ մասն այդ ներկայացնողները, ընկերությունները, դա ինչա, ռեստորանային բիզնեսը սրճանաներին, ովքեր են, Coca-Cola-ն է, չգիտեմ, Puma-ն է, ով է։ Նայեք, ոլորտները բազմատար են, սկսած միջազգային կազմակերպություններից, ինչպես նշեցիք Coca-Cola-ն եւ Coca-Cola-ն կամ բանկային ոլորտի ներկայացուցիչներ, ռեստորանային, հյուրանոցային ոլորտի ներկայացուցիչներ, միջազգային կազմակերպության հայաստանյան ներկայացուցիչներ եւս ներկայացված են ունելու։ Այսինքն բավականին բազմավեկտոր է, որպեսզի տարբեր ոլորտի ուսանողներ եւ աշխատանք փնտրողներ կարողանան համապատասխան հաստիքը գտնել կամ համապատասխան նորմալ։ Եթե փնտրում ենք աշխատանք, ፓստորեն, մենք գիտենք, թե որտեղ կարող ենք ձեզ տեսնել ամսի 27-ին։ Այո, այս տարի մայիսի 27-ին կարող եք սիրելի հերոստատիտող գտնել ձեր երազանքի աշխատանքը, դրա համար ընդամենը պետք է մի քանի տպած CV ունենալ եւ գնալ լայն ժպիտով ու ներկայացնել այն ամենը, ինչ դուք կարող եք անել։ Շնորհակալություն, հուսով եմ, որ Սարյան փողոցի կողմից է մուտքը լինել, այո։ Այո, սա կարևոր ինֆորմացիա է։ Որտեղ եթե Թումանյանց եկավ, դուք պիտի գնաք Ամիրյանով sense կամ sense։ Հուսանք, որ շատ շատերեք գտնեն աշխատանք այս ծրագրի շնորհիվ, դե ես իսկ ինձ մնում միայն ներկայացնել, որ մեր տաղավարում են երիտասարդները հանուն փոփոխության հասարակական կազմակերպության նախագահ Գրիգոր Ջանիկյանը եւ որակավորված կառավարման խորհրդատու Սիլվա Մեսրոպյանը։ Լավ աշխատանք բոլորին, ինչ կարող եմ ասել։ Ձեզ հաջողություն ենք մաղթում։ Ձեզ մոտ այս պահին գովաստ կլինի։ Գովաստ շանթի եթերում։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։